Այն իհարկե այս շանսյունը, եթե վերջնական ուրեմն չի տրվել ադրբեջանա-թուրքական շահերի սպասարկմանը, պետք է հենց հիմա հրաժարական տա, հենց հիմա Հայաստանը անցնի ռազմական ռելսերի հիմա, որովհետև ցանկացած պահի կարող է լինել հարձակում եւ Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի։ Գիտեք ինչ, ինձ համար կարելի է ասել միևնույնն է, հա, տարբեր տեսակի գործակալներ, հա, արևմուտքի, Թուրքիայի, Ադրբեջանի գործակալներ ինչ են խոսում։ Ո՞վ է օրակ անկախության հռչակագրի հեղինակներից մեկը։ Ես եմ։ Հասկան, լավ էլ հասկանում եք։ Ո՞վ ո՞վ է։ Ուղղակի ժամանակը կգա, դա քրեական գործերով կբացահայտվի։ Իրենց պետք չէ այդ պետականությունը, իսկ մեզ պետք է։ Մեզ պետք է մեր պետականությունը, մեզ պետք է մեր երկիրը, մեզ պետք է մեր ժողովուրդը։ Եվ մենք այդ ճանապարհով գնում ենք, գնալու ենք եւ հասնելու ենք հաջորդ։